Լրատվական ռադիոն ներկայացնում է Շուշակը ավելի քիչ հաստանում է։ Ինձ մի քիչ կարծասի սարսափելի է, պետք է ճշտեմ։ Սա էլ մի առանձին հաղորդման թեմա է, այսինքն կան մարդիկ, ովքեր պնդում են, որ հանկարծունաբերություն, հանկարծունաբերություն, որ ասում ենք, դա համախառը ներքին արդյունքի ընդամենը 3%-ն է։ Այսինքն այդ 3%-ի դիմաց մենք հերը անիծում ենք ամեն ինչի, ինչը որ ընդամենը 3%-ի, ոչ 30%-ը։ Իսկ 3%-ն է այն վճարով, որը քեզ են տալի։ Հա, սրա մասին է խոսքը։ Հա, բայց Հայաստանում այդ վճարը աշխարհում ամենացածրն է, այսինքն դա կարարներ այսօրվա վիճակով 12%, այսինքն 4 անգամ ավել կարելի ստանալ, բայց դու չես ստանում։ Այսինքն այսօր ձեր ոլորտը ավելի մեծ ազդեցություն ունի մարդկանց կյանքի վրա Հայաստանում, քան հանքարդյունաբերությունը իր առելի կորպորացիաներով, ռեսուրսներով եւ մնացածով։ Հանքարդյունաբերությունը աշխատում է 10,000 հոգի, մեր ոլորտում աշխատում է 16,000 հոգի, այնտեղ միջին աշխատավարձը պետք է լինի, պետք է որ մի 200,000 գուցե 250,000 հա, մեր մոտ դա ասենք խոսքի օրինակ մի 600-ից 800,000 է։ Հա, ուզում ասեմ, դա անհամապատասխանելի է։ Հա, բայց քանի որ նամեսնիկը մեր ոլորտ ինքնուրույն աշխատում, իսկ հանքարդյունաբերությունը նամեսնիկի կարգավորման ոլորտների մեջ է մտնում, էլի, ու իրան ասել են, դու այդ վճարը ցածր կվերցնես, որպեսզի մենք այս կանը կլնի քո վճարը մեզ նամեսնիկին։ Այսինքն նամեսնիկը պարտավոր չի, ասենք ճորտերին պահելու, ինքը պարտավոր է իր խազայինին պահելու, էլի։ Հա, դրա համար էլ այդպես է։ Հա, որտեղ հակառակ դեպքում մենք հանկարծ արդյունաբերությունից իսկապես կստանայինք այսօր առնվազն այսօրվա վիճակով 12-15% ամնակիչ։ Հա, այդ դուք խոսում եք, Կարեն, ես անընդհատ բանն եմ հիշում, Գանդիի օրինակն եմ հիշում, որտեղ, այսինքն ոչ թե ստվերային, ոչ թե գաղտնի կիսապայմանավորված նամեսնիկության մասին էր խոսքը ռեալ գաղութ լինելու, գաղութի ու ապա գաղութացվելու մասին էր։ Այդ ինչպես եղավ, որ բավականին հետամնաց, շատ ավելի սոված Հնդկաստանում ստեղծվեց ինչ-որ մի կառույց, որը կարողացավ այդ արտաքին կառավարման, ուղակի արտաքին կառավարման տակից երկիրը դուրս հան։ Չգիտեմ, չեմ կարա այնց հստակ ասեմ, բայց կարող իհարկե այնտեղ բոլորս գիտենք, որ հենց ներքին օղակներում կառույցներ ստեղծվեցին, այսինքն համախմբում ստեղծվեց այն մարդկանց, որոնք ընդվզեցին։ Հա, ընդվզեցին մարդիկ, իրար գումարվեցին, ընդվզեցին։ Մեր մոտ հենց այդ պրոբլեմն է, մենք հենց դրա մասն ենք խոսում։ Առաջի քանդիրը նշեցինք, որ նամեսնիկը պետք է վճարները ապահովի, հարկը տա։ Հիմա երկրորդ խնդիրը, որպես ինքը տա, ինչ պիանի, ինքը պետք է կամազրկի, կամազրկի, հիմա ինքը ասում է, պտի կամազրկեմ, խազայինը ասում ապեր, կամազրկելու համար ես քեզ, ուրեմը, դու պարտավոր ես հես սերիալները ցույց տալ, կրթությունը ջարդել, էսի ջարդել, էսի ջարդել, էսի ջարդել, հետի մտնում է ստանդարտ կոնվերտների մեջ, հա, կոնվերտ 1, կոնվերտ 2, կոնվերտ 3, կոնվերտ 4, որպեսզի քեզ մշտական օգնություն լինի, կա, չգիտեմ, օրինակ Վատիկանի հանձնաժողովը, որտեղ երբ որ կրթության օրենքը ցնգրես, հա, Վենետիկի, Վենետիկի, Վատիկանն էլ կա, էլի։ Հա, հիմա բանը, այսինքն ուրեմն համապատասխան տեղերից քեզ մենք ընդհանուր ենթակառուցվածք ունենք, որ բոլոր երկրներին էլ օգնում ենք, քեզ էլ ենք օգնում, Նիգերիային էլ ենք օգնում, Մակեդոնիային էլ ենք օգնում, Մոնղոլիային էլ ենք օգնում, այնտեղից քեզ կասեն կրթության օրենքը ոնց սարքես, էսի օրենքը հենց մեր ուզածով գրես, մենք խմբագրենք քեզ հետ, կուարկենք, դու ընդունի։ Այսինքն իրավական պատժաշկա, բան կազմակերպչական, ուրեմն պատժաշկա, բայց դա էլ է քիչ, հա, հա, հիմա նաև քո վարկագիծը, քո վարկագիծ ինչպիսին պետք է լինի։ Այսինքն այս վարկագծի մասին կուզեի խոսել, Կարեն, բան Գանդի օրինակով, էլի, ով մի քիչ կարդացել եմ, երկար չպատմեմ ինչի նկատի ունեմ, նրանք ովքեր մի քիչ ուսումնասիրել են կհասկանան հարցս ինչի մասին։ Այ պատկերացրեք մի իրավիճակ, այդ բոլոր կապերը ու մեխանիզմները, իրենք միշտ երկու ստեկ են, չէ՞ լինում։ Մի օր ստեղծում մի կառույց, դիցուք, Հայաստանի վարկառուների միություն, այն վարկերի տակ ճռացող մարդկանց միությունը, որը կմիավորի, ասենք, այդ վարկ վերցրած տնային տնտեսությունների ու բիզնեսների, ասենք, որոշակի բնակության 1/3 առնվազն,
օրինակ, կամ 1/3-ը չէ, կամ ավելի փոքր։ Ու հայտարարություն անի, որ եթե տեղի չունենա S, մենք այս ամիս տոկոսները չենք վճարելու ու ձեր տնտեսությունը պարկելու է ուղղակի, որովհետև եթե դու խորտակես բանկային համակարգը, իրական սեկտորն էլ է։ Հա։ Ինչ տեղի կունենա։ Դե, դա շատ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։